Սեպտեմբերի 4-ից ազատամարտիկ պահեստազորի գնդապետ Վոլոդիա Ավետիսյանի մարտական ընկերները նստածույց են սկսել ազատության հրապարակում։ Նրանք պահանջում են ազատ արձակել իրենց ընկերոջը, որը մոտ 2 ամիս անազատության մեջ է եւ մեղադրվում է խոշոր չափերով խարդախության մեջ։ Որ մեր անգերը մաքուր է ամեն ինչով։ Ինչ են սարքել, ինչ են ներկայացրել իրան։ Մենք խնդիր ենք թող իրանք վերանային ու շուտ ազատ արձակեն մեր ընկերոջը։ Իսկ այդ շինց ու մեղադրանք ներկայացնողներին թող պատժեին։ Ես նշում եմ, որ մենք վարսկալներ չենք եղել, որ 20 տարի առաջ պայքարել ենք, այսօր վարձությամբ ասում ենք փոխհատուցում տվեք։ Մենք ինքներս ենք գիտակցում, այսօր վարձությամբ բոլոր մեր ընդհանուր հայ ազգի վիճակը շատ ծանր վիճակի մեջ է։ Ամեն մեկը առանձին իր դարձ ցավը ունի, բայց այսեն շարունակել երկար չի կարելի։ Ես Վալոդիա Ավետիսյանի հետ մարտի դաշտ եմ անցել։ Մենք եղել ենք արդեն մահապարտներում։ Մենք այդ պայքարին, այդ ազատագրմանը մասնակցել ենք։ Վալոդիա Ավետիսյանը եղել է ազգադրյան Լյանիդի աջ թևերից մեկը, ենասյուններից մեկը, այս բանակի ստեղծողներից մեկը, որ միջև այսօր իր ուժն ու եռանդը դրել է հանուն բանակի, հանուն մեր պետականության։ Վոլոդիա Ավետիսյանի մարտական ընկերներին ազատության հրապարակում իրաջակցություններ եկել հայտնելու նաև Ղարաբաղյան պատերազմի ազատամարտիկ, զոհված ազատամարտիկների մայր 76-ամյա Արևհատ Մարտիրոսյանը։ Իմ ցավը, իմ ողբերգությունը կայանում է նրանում, որ Ավետիսյան Վալոդիայի դատը փակ դատ են անում։ Այդ մարդը ոչ հանցագործ է, ոչ մարդասպան է, ոչ էլ ինչ-որ մի բան, ինչն է պատճառը, որ փակ դատ են անում այդ տղայի նկատմամբ։ Ուզում եմ, որ ինչ-որ բաներ կոծկեմ, որ մենք չիմանանք, չլսենք, այդպիսի բան դեռ գոյություն չունեցե։ Կառավարությանը պահանջում ենք, որ ազատ արձակեն Ավետիսյան Վալոդիային։ Մեր պաշտպանության նախարարը մեր մարտական ընկերն այլ է, մեր հանրապետության նախագահն մեր մարտական ընկերն այլ է։ Այսօրվա դրության նրանք չեն ամանչում, չեն մտածում, ես ինչ են անում, ինչի համար են այդ անմեղ մարդուն տարել, մեղավորին բաց են թողում, անմեղ են տանում են նստացնում, այդպիսի բան ով է տես այս երկրում, որ սրանք այս ձևի բաներ են անում։ Ազատամարտիկների թոշակները հանկարծ բարձանա մի քանի կոպեկով, նրանց գրպանին է կպնելու, իսկ նրանք չեն կշտանում, նրանք անկուշտ են, ամեն ինչում են անկուշտ։ Ճարներում եթե ճար լինի, մեր այս վիավոր ազատամարտիկներ են, թոշակներն էլ կկտրենք, լսնեն իրանց գրպանները։ Այ դրա համար էլ այդ ձևի են վարվում ազատամարտիկների նկատմամբ։ Մենք մինչև վեր շարունակելու ենք այս պայքարը։ Վոլոդիա Ավետիսյանի մարտական ընկերները պատրաստվում են ազատության հրապարակում մնալ առնվազն 3 օր։ Նրանք հոկտեմբերի 25-ին պահանջագրով դիմել էին նաև նորանշանակ գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանին, որպեսզի վերջինս դադարեցնի քրեական հետապնդումը ազատամարտիկի նկատմամբ։ Վոլոդիա Ավետիսյանն առաջինն էր, որ այս տարվա մայիսին նստածույց հայտարարեց, բարձրաձայնելով ազատամարտիկներին մտահոգող սոցիալական խնդիրների մասին, այդ թվում կոմունալ վարձերի համար զեղչեր, երեխաների ուսման վարձերի կրճատում, բուժօգնության տրամադրում և այլն։